Բարև ձեզ, Շանթիկ Իրակնօրյա եթեր շարունակում է հորիզոնը։ Այսօր Հայաստանյան բոլոր եկեղեցներում Սուրբ Պատարագի ավարտին կատարվել է հոգեհանգստյան հարարողություն Արցախյան պատերազմում նահատակված հերոսների հոգիների խաղաղության համար։ Հիշեցնենք, որ երեկվանից Հայաստանում եւ Արցախում հիերորյա սուք է հայտարարված։ Երեկ գիշեր Եռաբլուր զինվորական պանթեոնում տեղի ունեցել մոմավառություն ի հիշատակ Արցախյան պատերազմում զոհված հերոսների։ Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանը այսօր այցելել է Եռաբլուր զինվորական պանթեոն, Հանրապետության նախագահը եւ նախագահի աշխատակազմը հարգանքի տուրք են մատուցել Արցախյան ազատամարտում իրենց կյանքը հայրենիքի համար զոհաբերած հերոսների հիշատակին ծաղիկներ դրել նրանց գերեզմաններին։ Հիշեցնենք, որ երեկ վարչապետ Փաշինյանը մասնակցել էր Հանրապետության հրապարակից մեկնարկած ՍԿՕ-ի խոնարհումի երթին։ Մինչ Եռաբլուր հասնելը երթը հիմնականում խաղաղ է ընթացել, սակայն Եռաբլուրի դիմաց իրավիճակը լարվել է։ Այստեղ նախապես հավաքված քաղաքացիները հայտարարել էին, որ արգելելու են վարչապետ Նիկոլ Փաշինյանի մուտքը Պանթեոն։ Երթի մասնակիցների եւ հավաքվածների միջև տեղի ունեցել քաշքշուկ հատուկ ծառայությունների միջամտության արդյունքում հնարավոր է եղել ապահովել կարևոր Արցախ ղեկավար եւ մյուս պաշտոնյաների մուտքը Եռաբլուր։ Այստեղ նրանք հարգանքի տուրք են մատուցել Արցախյան պատերազմի զոհերի հիշատակին, խոնարհվել նրանց շիրիմների առջև իրենց զորակցությունը հայտնել զոհվածների հարազատներին։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը երկու շաբթի աշխատանքային օրը կանցկացնի Սյունիքում։ Վարչապետը այցելելու է Մեղրի, Կապան, Գորիս եւ Սիսիան, հանդիպելու է քաղաքացիների, թիմ եւ մարզային կառույցների ներկայացուցիչների հետ։
Հայաստանի պաշտպանության նախարարությունը հաղորդագրություն է տարածել Սյունիքի մարզի Գորիս Կապան ավտոճանապարհի որոշ տեղերում վիճարկելի տարածքով անցնող 21 կիլոմետրանոց հատվածի վերաբերյալ։ Պաշտպանության նախարարությունը հայտնում է, որ համաձայն ձեռք բերված պայմանավորվածության Գորիս Դավիթբեկ ճանապարհային հատվածում երթևեկության անխափանության նկատառումներով պայմանավորված կտեղակայվեն ռուս սահմանապահուժեր։ Երկրորդ՝ Գորիս Կապան ավտոճանապարհի 21 կիլոմետր երկարությամբ հատվածի անվտանգությունը, որ անցնում է վիճարկելի տարածքով, կապահովեն ռուս սահմանապահները, եւ երրորդ՝ շփման գծի մի կողմում կտեղակայվեն Հայաստանի սահմանապահ զորքերը Հայաստանի կողմից, Ադրբեջանի սահմանապահ զորքերը Ադրբեջանի կողմից։ Նշված ճանապարհ հատվածի անվտանգությունը ապահովելու նպատակով ձեռնարկվելու են համալիր միջոցառումներ, վստահեցրել է Հայաստանի պաշտպանության նախարարությունը, խոստանալով առաջկա օրերին տալ հավելյալ պարզաբանումներ։ Արցախի հին թաղեր եւ խցաբերդ բնակավայրերում գերեվարված Շիրակի մարզի կամավորականների եւ պահեստազորայինների հարազատները 3 գիշեր կրկին հավաքվել են մարզպետարանում եւ պահանջել հանդիպում մարզպետի եւ մարզից ընտրված падգամավորների հետ։ Հարազատները պահանջել են ստույգ տեղեկություններ հայտնել կամավորների գտնվելու վայրի եւ կարգավիճակի վերաբերյալ։ Նրանք նշել են, որ մինչ այժմ որևէ հստակություն չկա այս հարցում եւ այն, որ Շիրակցի կամավորականները գերեվարված են, իմացել են ադրբեջանցիների տարածած տեսանյութերից։ Շիրակի մարզպետ Տիգրան Պետրոսյանը նշել է, որ այս հարցով քննարկումներ եւ բանակցություններ են ընթանում, որոնց ընթացքի եւ արդյունքների մասին միայն պաշտոնական տեղեկություններ ստանալուց հետո դրանք կփոխանցի հարազատներին։ Նաեւ նշվել է, որ պաշտպանության նախարարը պատրաստ է ընդունել գերեվարված ինցարողների հարազատների 5-6 հոգանոց խմբի այս առաջարկը, սակայն հարազատները մերժել են եւ պահանջել, որ նախարարը հանդիպում ունենա Շիրակի մարզում, որին ներկա կլինեն բոլոր զինծառայողների հարազատները։ Տիգրան Պետրոսյանը նշել է, որ կփորձի պաշտպանության նախարարության ներկայացուցիչների հետ քննարկել հանդիպման հետ կապված մանրամասները։ Խնդիրը դառնում է, ես այսպես անցալում, որ այդ գործընթացը, որի մասին հստակության շատ նաև բնական է, որ այդ գործընթացները հիմնականում փակ են։ Որտեղ տեսակ մենք Հայաստանում էլի գերիների խնդիր ունեցանք, բայց հավանաբար ես կան նկարահանում, ես կան խոսել, որը մեկով չի եղել։ Որտեղ իրենք փակ լսարաններում, փակ միջավայրում են տեղ ունենում։ Եվ շատ բնական է նաև, որ տարբեր մակարդակի պաշտոնյաներ չունեն և երբեք էլ չեն ունենա տեղեկատվություն այնտեղից դուրս եկող, թե ինչ է քննարկվել, ինչքան է քննարկվել, քանի րոպե տևել, ով է եղել կոնկրետ բանակցողը, ում հետ է խոսել, քանի րոպե։ Այդ տեղեկատվությունները շատ բնական է, որ դուրս չեն գալիս։ Մնայում դուս կողմից շատ բնական է, որ դուք ուզում եք հստակություն։ Հստակություն կոնե առնվազն կարգավիճակների առումով, առնվազն կարգավիճակների, անուն ազգանների հաստատումով եւ կյանքի այս պահի երաշխիքի, որ կոնե մի հատ կոնտակտ լինի, որ ամեն մեկ իր հարազատի ձայնը լսի եւ դրանից հետո արդեն հասկանան մնացած ամերիկը։ Այս process-ները ժողովուրդ մեր մասը process-ների առանց քննարկելու, առանց ծոկի տալու, առանց զանգելու, բանենելու ես վստահ եմ իրականն է, կեստա այս process։ Այն մասը, որը պետք է օգնենք մենք միասին, այսինքն ուտել մենք կարող ենք ասել, որպեսզի ավելի հստակ արա, ավելի հստակ լինի, կամ ավելի ձեր համար հասկանալի լինի, կարող են այնքան տեղեկատվություն ստանաք, այնքան զանգտանաք, որ որևէ մեկը դեռ չուզենա դներից դուրս տալ, ոնց որ դուք եք ասում։ Այսինքն մեր խնդիրը, որ մաքսիմալ ձեր կապը և այն process-ի կապը, որը հիմա գնում է, փորձել իրար բերել, հասնել ու ստանալ։ Ես հենց սկզբից էլ ասել եմ, չեմ ասելու տեղեկատվություն, որը պաշտոնական չէ։ Ձեզանից ավելի շատ եմ ստանում, բայց ձեզանից վերցնում եմ մենակ մեկ բանի համար, որովհետև ձեր մոտ տեղեկատվությունը ոչ պաշտոնական է, ին բերանից ելած ցանկացած խոսք ինքը պիտի հստակ լինի, որովհետև եթե չկա այդ հստակությունը, ես դրա համար չեմ ասում։ Մնացած հարցերով ուրիշ մոտեցում չկա, ես վստահ եմ, որ չկա այս մարզում, այս երկրում մի հատ պաշտոնյա, մի հատ քաղաքական դերակատար, որ այսօր սրտով հոգով ձեր հետ չի, որ ինքը չի ուզենա նաև ազդել այդ process-ի ավելի արագ ուսման վրա, բայց ամենակարևորը այստեղ, որ երբ որ չես կարող ազդել, կամ չգիտես ոնց ես ազդելու, չվնասես։ Ժորժ ջան, չվնասելը ամենակարևոր սկզբունքն է հիմի։ Որտեղ հակառակ պարագայում, եթե մեր գործողություններով, մեր քայլերով մենք այնտեղ տպավորություն, կարծիք, ընկալում ստեղծենք, որ կարելի է այս process-ի հետ նաև թույլ տալ, զարգացնել մարդկանց էմոցիոնալ ֆոնը օգտագործել, այդ ժամանակ մեզ էլ կօգտագործեն, այսինքն մենք էլ չենք հասկանա ինչ կլինի։
Կասեն մեկ օր, երկու ժամ հետո պատասխան տուին, բայց մենք չենք ստանա այդ պատասխան։ Բայց շատ պարզ է, այդ մեխանիզմը շատ պարզ է։ Լեռնային Ղարաբաղում ռուսաստանյան խաղաղապահ զորքերի հրամանատար Ռուստամ Մուրադովը Խցաբերդից գերեվարված զինծառայողների ծնողների հետ այսօր առավոտյան կայացած հանդիպման ժամանակ հաստատել է, որ պաշտոնական Բաքուն ընդունում է հայկական կողմից թվով 62 քաղաքացու գերեվարման փաստը։ Գերեվարվածների անվանական ցուցակ փոխանցվել է խաղաղապահների հրամանատարությանը ադրբեջանական կողմին տալու համար։ Հանդիպմանը Մուրադովը հաստատել է, որ գերեվարվածները գտնվում են Բաքվում և տարվում են բանակցություններ մեր քաղաքացիների անվտանգ վերադարձի ժամկետներն ու պայմանները հստակեցնելու ուղղությամբ։ Ռուսաստանի Դաշնությունից մարտահրավերական օգնության ևս 7 վագոն է հասել Լեռնային Ղարաբաղ։ Վագոններում 300 խորանարդ մետր փայտանյութ է և բեռնատար ամբարձիչով հարտակ, հաղորդում է Ռուսաստանի աշտակարգ իրավիճակների նախարարության մամուլի ծառայությունը։ Ռուսական կողմը ավելի վաղ հաղորդել էր, որ աշտակարգ իրավիճակների նախարարությունը մինչև դեկտեմբերի 14-ը ոչ 1.5 հազար տոննա մարտահրավերական օգնության 54 վագոն կուղարկի Լեռնային Ղարաբաղ։ Առայժմ ժամանել է 54 վագոններից 9-ը, նշվում է, որ ավելի ուշ դրանք կբաշխվեն տարածաշրջանի տարբեր շրջանների հանձման կետերին։ Ռուսաստանում մեկ օրում կորոնավիրուսի նոր դեպքերի ռեկորդային թիվ է գրանցվել՝ 28,948 մարդ, դրանցից 18.5%-ը չունի կլինիկական հաղթանիշներ։ Մեկ օրում մահացել է 511 մարդ, դեպքերի գերակշիռ մասը գրանցվել է Մոսկվայում և Սանկտպետերբուրգում։ Համաճարակի սկզբից մինչ օրս այս երկրում հիվանդացել է շուրջ 2,850,000 մարդ, մահերի թիվը մոտենում է 51,000-ի։ 500,000-ից ավելի մարդ ներկայումս բուժում է ստանում, նրանցից 2,300-ի վիճակը ծայրահեղ ծանր է։ Առողջապահության համաշխարհային կազմակերպությունը հաղորդել է, որ սերտ կապի մեջ է Մեծ Բրիտանիայի իշխանությունների հետ, կապված այդ երկրում կորոնավիրուսի նոր շտամի հայտնաբերման հետ։ Մինչ այդ առողջապահության համաշխարհային կազմակերպությունը հայտարարել էր, որ Մեծ Բրիտանիայում հայտնաբերված կորոնավիրուսի նոր շտամը ավելի վարակիչ է, բայց մուտացիան չի փոխում հիվանդության վտանգի ընդհանուր մակարդակը։ Բրիտանական իշխանությունները խստացրել են սահմանափակումները կորոնավիրուսի նոր շտամի պատճառով, ինչը արագորեն տարածվում է ամբողջ երկրում։ Բրիտանիայի վարչապետ Բորիս Ջոնսոնը հայտարարել է, որ դա կորոնավիրուսի մուտացիայի ենթարկված շտամ է, որը կարող է 70%-ով ավելի վարակիչ լինել, քան հինը։ Ջոնսոնը նաև ասել է, որ ցավոք բրիտանացիները չեն կարող նշել սուրբ ծննդյան տոներ այնպես, ինչպես նախատեսել էին։ Նիդերլանդներում ևս հայտնաբերվել է նոր տեսակի կորոնավիրուսով վարակման դեպք, ինչից հետո այդ երկրի իշխանությունները դա դադարեցրել են թռիչքներ ընդունել Մեծ Բրիտանիայից։ Կորոնավիրուսի նոր մուտացիա է հայտնաբերվել նաև Հարավային Աֆրիկայում և Ավստրալիայում։ Հայաստանում անցած մեկ օրում կորոնավիրուսի դեպքերի թիվը աճել է 652-ով, ինչը կազմել է թեստավորվածների մոտ 25%-ը, գրանցվել է վարակագրի մահվան ևս 16 դեպք, որոնցից 2-ը այլ հիվանդության պատճառով։ Այսպիսով կորոնավիրուսային հիվանդությունից մահացածների ընդհանուր թիվը Հայաստանում հասել է 2630-ի, ևս 652 վարակագիր մահացել է այլ պատճառներով։ Ներկայումս Հայաստանում հիվանդ է համարվում 18,011 մարդ։ Արտակարգ իրավիճակների նախարարությունը տեղեկացնում է, որ Հայաստանի տարածքում կան փակ և դժվարանցանելի ավտոճանապարհներ։ Հարագացոտնի մարզի Համբերդ ամրոց և Քարիլիչ տանող ավտոճանապարհները փակ են։ Կոտայքի մարզում Վայոց Ձորի մարզի Ջերմուկ, Արարատի մարզի Մասիս, Գեղարքունիքի մարզի Ճամբարակ քաղաքներում ձյուն է տեղում։ Սարավան, Զանգերև, Չայնի ոլորաններ կոչվող հատվածներում մառախուղ է։ Գեղարքունիքի մարզի, Սյունիքի մարզի ավտոճանապարհներին տեղ-տեղ մերկասառույց է իսկ Ստեփանց Մինդալ Լարս ճանապարհը բաց է բոլոր տեսակի տրանսպորտային միջոցների համար։ Կիրակ Նորամեր եթերում այսքանը, ցտեսություն։